Սարյան, իրականում շատ պարզ հասարակ իրավիճակ ունենք։ Մենք ունենք գործեր, որոնց որ մասնակցում են, բավականին բարդություններ կա, ասես քննարկման բաներ կա, ասեղ քննարկման հարցեր չկան, մեր գործընկերը դասագրքային ձևով ամեն ինչ ներկայացրեց, բայց մի քանի բանի վրա հատուկ ուշադրություն դարձնենք, էլի։ Ամենակարևոր փաստը, որ հիմա պետք է ուշադրության հրավիրենք, դա մեղադրողի, հանրային մեղադրողի խոսքն է, թե ինքը ոնց է տեսնում, որտեղ մեղադրանքի տերը ինքն է, ինքը ոնց է տեսնում, թե ինչի պետք է կալանքը շարունակվի, որ դատարանն էլ լսի կողմերին, հասկանա, հիմա մեղադրողի ասածը հիմնավոր է, թե չէ, պաշտպանների ասածը հիմնավոր է, թե չէ։ Ուրեմն մեղադրողի ամենահիմնական փաստարկը եղել է նա, որ բան չի փոխվել մինչև հիմա նախնական կալանքից հետո։ Հիմա այս հարցի մասին պետք է մի փոքր մտածենք, բան փոխվել է, թե չէ։ Եկեք վերլուծենք նախորդ միջնորդությունները, առաջի կալանքից սկսած, կալանքի երկարացում, ինչ է մեջը գրած։ Մեջը գրած է, որ քննությունը գտնվում է սկզբնական փուլում, ունեն բազմաթիվ վարութային քննչական ապացուցողական գործողությունների կատարման անհրաժեշտություն, չբացահայտված բազմաթիվ հանգամանքներ, այդ ամեն ինչը բացահայտելուն կարող է հանկարծ խոչընդոտի սրբազան։ Կարող, մտածում են այդպես։ Այն ժամանակ, երբ որ դատարանը ասում է, դատարանն էլ այդպես է ասել, առաջի դատարանը, մեջն էլ գրել է դատարանը, այս վերջի երկարացման ժամանակ էլ է գրել։ Գտնվում է սկզբնական փուլում, կալանքը երկարացման ժամանակ գրում է, որ սկզբնական փուլում է, վարութային բազմաթիվ գործողություններ կա կատարելու եւ այլ եւ այլ։ Պետք է բացահայտել։ Հիմա նույն մեղադրական եզրակացությունը հաստատած մեղադրողը այդ ստորագրությամբ ինքը պաշտոնապես հայտարարել է եւ հաստատել է, որ նախաքննությունը ըստ էության ավարտվեց։ Ավարտվեց ինչի, որովհետեւ իրենք ամեն ինչ հնարավոր արել են։ Գործի համար ինչ որ պետք է եղել, արել են։ Չեմ կարծում, որ մեղադրողը կասի, գիտեք, ինչ կա, բազմաթիվ գործողություններ կար, որոնք չենք արել, դատարանում պետք է անենք։ Այդ փաստաթղթի ստորագրությունը նշանակում է, որ անհրաժեշտ, լրիվ օբյեկտիվ բազմակողմանի քննության համար ինչ պետք է, իրենք արել են անհրաժեշտ։ Բայց թե արել են։ Վկաներին բոլորին որ պետք է հարցաքննել եք։ Ձեր ասած սկզբնական փուլը քննության ավարտվել է։ Էլ գործողություն չունեք անելու։ Իրականում բան չի փոխվել։ Այսինքն, որ սկզբից առաջ օրը ձերբակալեցին, տարան դատարան, ասացին, տեսեք, հələ նոր ամենք, հələ չգիտեն, գործ անեն, գործ անեն, գործ անեն, դրանից հետո մինչև հիմա բան չի փոխվել իրենց մոտ։ Իրենց համար շարունակում են նույն իրավիճակը մնալ։ Իհարկե, սա աբսուրդ է, եւ մեր գործընկերներն էլ վստահ եմ, որ դրա մասին հստակ պատկերացնում են, ուղղակի պետք է այս միջնորդությունը անում, մի բան պետք է ասի։ Եթե պետք է ասի, դա է ասելու։ Չի ասելու, չէ, որ հիմքերը վերացել են։ Ում վրա պետք է խոչընդոտի։ Վերացական կարելի է, չէ, ասել, սենց գործողությունների, ինչ ասած, բարձր է հավանականությունը, որ կխոչընդոտի։ Ինչին։ Եկեք հերթով անդրադառնանք։ Իմ գործընկերը շատ հստակ անդրադարձավ, բայց դեռևս էլ տուժողներին թողնենք։ Այն որ տեսանյութեր կա, որոնք որ դատանում պետք է այդ տեսանյութը բոլորը միացնեն, զննենք, նայենք։ Դրան ինչով է խոչընդոտելու։ Գողանալու է կրիչը, դատարանի ձեռքից վերցնելու, ինչ անելու, որ չկարողանանք դատանում դա հետազոտել։ Ակնհայտ է, բան չկա։ Տուժողների մասով։ Մենակ այն փաստարկը, որ նրանց նկատմամբ պաշտպանության միջոց է կիրառված, դուք պետք է տեսնեք առերեսումներին ինչ շքախմբով են գալիս։ Ոստիկանական այն խումբը, որ իրանց է ուղեկցում, նույնիսկ իրենց գործընկերներին թույլ չեն տալիս մոտենան տուժողներին, ուր մնաց, ասենք, սրբազանը հայտնել ազատության մեջ, փորձի ինչ-որ ձև խոչընդոտել։ Հիմա այս հարցի մասին մեղադրող ինչ-որ բան ասել է, թե չէ։ Օրինակ, ասելու է, որ գիտեք ինչ կա, չնայած որ պաշտպանության միջոցը կիրառված է, բայց մեկը մենք չենք կարողանում պաշտպանել։ Մենք այդ հնարավորությունը պետությունը չունի, չի կարող պաշտպանի, կարող է խոչընդոտումներ լինի եւ այլն։ Իսկ գուցե եղանակը ասեն, ոնց պետք է խոչընդոտի։ Եթե տուժողները ասում են իբր թե, ինչը պայմանը միշտ նա է, որ իբր թե հոգևոր առումով աստիճանակարգությամբ որ բարձր է, հետևաբար դրա ելնելով կխոչընդոտի։ Գիտեք, այստեղ իրավիճակից ելնելով գուցե դրա մասին էլ պետք է ասենք։ Տուժողները չեն կատարում նույնիսկ ամենայն հայոց կաթողիկոսի հրահանգը կամ իրավական այն փաստաթուղթը, որը որ կա, կամ ասենք այդ հոգևոր աստիճանակարգության մեջ այն ցուցումը, որը որ իրավունք ունի հոգևոր առումով, դա չեն կա, հրապարակային հայտարարում են։ Դե եկեք դա Չէ, ինչի՞ չքննարկենք։ Այսինքն քննարկենք, որ իրենք կարող են ճնշվել, ումից ճնշվեն սրբազանից, ովքեր որ չեն ճնշում, ավելի բարձր գտնվող հոգևորականից։ Չէ, այստեղ ավելի շատ դատարանի մոտ հարց առաջացավ։ Այ Մկրտիչ եպիսկոպոս Պռոշյանը, հանդիսանալով թեմի առաջնորդ, հեղինակավոր հոգևորական է, օրինակ, վերջինս ազատության մեջ գտնվելու պայմաններում շարունակելու է պաշտոնավարել, նաև համարվում է տուժողների վերադասը։ Փաստացի տուժողները աշխատում են, Չէ, Պատմաժան արտա, ոչ։ Ուրեմն տուժողները կարգալույծ եղած են եւ իրանք որևիցե կապ չունեն ոչ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետ, ոչ էլ Արագածոտնի թեմի հետ, իրանք որևիցե կապ չունեն։ Իրանք կարգալույծ եղած են, իրանք համարվում են աշխարհիկ անձինք։ Որևիցե իրավաբանական, հոգեվոր կապ չունեն Մկրտիչ Սրբազանի հետ։ Ես ձեր դիրքորոշումը վերջում կլսեմ, այլ տուժողներ հերթով։ Շատ Այսինքն դա հանրահայտ փաստ է, որ նրանք կարգալույծ եղած են։ Կարգալույծ լինել նշանակում է քահանական իրենց կարգից զրկված են։ Չէ, ես փաստացի, պարոն Զոհրաբյան, փաստացի վերջիններս օրինակ Հովհաննավանքում աշխատանքի այցելում է, թե չէ։ Պատմաժան դատան, աշխատանքի չի այցելում, ինքը Հովհաննավանքը զավթել է, դրա հետ կապված դատական։ Չէ, տեսեք, ինքը կապ Հիմա այստեղ չենք հավաքվել, որ որոշենք, Չէ, դուք եք հարց տալիս, Չէ, ես ուզում եի զուտ վերադասով հասկանալ։ Պատմաժան դատարան, եթե պատկերացրեք, հա, դու աշխատանքային հարաբերություն չի, բայց եթե մեկին աշխատանքից ազատել են, իրավաբանական կապ չունի, նա չի ենթարկվում, չէ՞, այլևս իր վերադասի հրամաններին, եթե նա չի աշխատում։ Տվյալ դեպքում հոգևոր կարգավիճակից զրկված է, նա այլևս պարտավոր չէ ենթարկվել հոգևոր վերադաս իշխանությանը։ Ավելին, փաստացի չեն ենթարկվում, որտեղ վերադաս իշխանությունը հոգևոր ասել է՝ Հովհաննավանքը վերադարձրեք եւ ապօրինի ծիսական արարողություններ մի կատարեք, բայց իրենք չեն ենթարկվում։ Այսինքն եւ փաստացի չեն ենթարկվում, եւ իրավաբանորեն, այսպես ասած, իրենք կարգալույծ եղած են, իրենք որևիցե կապ չունեն։ Ու այդ հանգամանքը, եթե դատարան նման փաստ ցանկանա հաստատել, առնվազն պետք է դրա իրավաբանական հիմքը տեսնի։ Իրենք կարգալույծ եղած անձինք են, իրենք եկեղեցու հետ կապ չունեն։ Դա փաստ է, դա եւ իրավաբանական փաստ է, փաստացի այդպես է։ Մենք հասկանում ենք դուք ինչ եք տարբերության մեջ իրավական առումով, որովհետև այն ինչ որ տեղի ունեցել իրավական չի, այն ինչ որ զավթել են, այն ինչ որ հովանավորվում են։ Հետևաբար դուք էլ չեք կարողանում, պատմաժան դատան, հիմա ըմբռնեք, ես ոնց կարող տենց լինի, որ իրանք պաշտոնապես կանոնների համաձայն չեն համարվում այլևս թեմի հոգևորականներ, կարգալույծ եղած են, բայց գնացել են ձեր պատկերացման մեջ աշխատում են, ինչ են աշխատում, ում ենթական են, իսկ ասենք, գուցե հարցնենք իրենք ասեն ում ենթական են։ Տուժողների դիրքորոշումը ես կլսեմ։ Հա, չէ, սա հրապարակային ասում եմ, որ հասկանանք, իրենք ում ենթական են ընդհանրապես համարում իրենց։ Եվ ենթակա համարում են արդյոք Մկրտիչ Սրբազանին, թե չեն համարում։ Բայց ավելին ձեզ ասեմ, Մկրտիչ Սրբազանը այս բանը չէր հանդիսանում որպես այդպիսի թեմի առաջնորդ այն առումով, որ վարչական խորհուրդ կա նշանակված, ովքեր որ նրա լիազորությունները իրականացնում են։ Այսինքն, այս բանը ինքը լիազորություններն է որպես այդպիսին չունի, եթե նույնիսկ ազատության մեջ հայտնվի, այդ լիազորությունները չունի։ Բայց այն մարդիկ, ովքեր որ պետք է վարչական խորհրդին տուժողները ենթարկվեն, չեն ենթարկվում։ Այսինքն, կարևոր է, թե ով է ղեկավարը, եթե ղեկավար դիրքով ելնելով պետք է հեղինակությամբ ասեն, հենց այդ կա այդ վարչական խորհուրդը եւ այդ խորհուրդն էլ է, իսկ խորհրդի անդամներին չեն թողում, օգտվելով առիթից ստեղծված իրենց կողքը միջավայրից, չեն թողում, որպեսզի բնականոն հոգեվոր ծառայություն իրականացնեն։ Ու մենք պետք է մտածենք, որ իրենք ինչ-որ բանից կաշկանդվում են, եւ ի վերջո պատժան դարձան։ Մենք այս տիպի գործերը իրավունք չունենք իրականությունից կտրվել։ Դուք իրավունք չունեք եւ չեք կարող հաշվի չառնել, թե տուժողները այս պահին ինչ վարքագիծ են դրսեւորում։ Ես այս բառը չեմ էլ խուսափի ասել, այն հանդուգն վարքագիծը, որ իրենք են դրսեւորում հրապարակային, եւ օրինախախտ, որի շուրջ մենք նաեւ իմ գործընկերը նաեւ նշեց, որ իրավական գնահատականներ Չէ, չեն կարող չտան, ոնց չտան։ Օրինակ, ոնց չտանք, մենք ասենք, որ տուժողները, վայ, ես ինչ մեղք են, հեսա Մկրտիչ Սրբազանը դուրս կգա, կխոչընդոտի, բայց չտենանք իրենք ինչ կա։ Կարող է իրանք են հանկարծ ճնշում գործադրելու։ Կա տենց հավանականություն, որ հաշվի առնելով այսօրվա իրենց կողքը դրսևորված իրավիճակը, դրանից ելնելով իրենք փորձեն ճնշում գործադրեն, չենք մտածում դրա մասին։ Բա ոնց մենք հասկանանք, այսինքն տուժողի վարքագիծը եւ էությունը չընկալելով, մենք հասկանանք իրա վրա ճնշում կլինի, թե չի լինի։ Տեսնում եք, հեռախոսն է զանգում։ Ի վերջո, եկեք դրան էլ հեսա կանդրադառնանք։ Լավ, եկեք պատկերացնենք, որ դատանի մոտ սենց ինչ որ անորոշ, ինչ որ սենց ենթադրություն կառաջանա, որ կարող է հանկարծ խոչընդոտման հավանականությունը կա։ Իսկ աստիճանը, այսինքն նախաքննության փուլում, ավարտից հետո, առերեսումներից հետո, հիմա դրանք բոլորը տարբեր չեն աստիճանները։ Չնայած որ մեղադրողը ասում է, որ աստիճանը նույնն է, բան չի փոխվել, բայց դրա համար հստակ սահմանադրական դատանի, վճռաբեկ դատանի, եվրոպական դատանի իրավական դիրքորոշումներ կա։ Եկեք մի հատ ընթերցեմ, որ հետո այնպես չլինի, որ ուղղակի ասենց ասեցի ու անցնեմ։ Մի հատ այս մասը ընթերցեմ, որ տեսեք, Խանզադյանն ընդդեմ Հայաստանի գործը Եվրոպական դատի որոշման ոչ տրամաբանությունն են խախտում, կայանում էր նրանում, որ նախնական փուլում մեղադրյալի նախկինում զբաղեցրած պաշտոնը կարող է լինել էական գործոն, նախնական փուլում, նրա ազատությունից հարցի սահմանափակման հետ կապված, առավել ևս, եթե օրինակ վարակը վերաբերում է ծառայական պարտականություններին։ Իսկ երբ առկա է իրական վտանգ, որ հենց այդ պաշտոնից բխող հեղինակությունն է կարող է քննության փուլում, օրինակ, օգտագործել եւ այլն։ Բայց նշում է, երբ որ արդեն մեղադրյալի կալանքի տակ պահելու հարցը որոշելիս նաև էական հանգամանք է համարվում, որ պահպանում է խոչընդոտի վտանգը թե ոչ։ Բայց դատարանը ինչ ասում, ասում է, դատարանը, Եվրոպական դատարանը առանց դժվարության ընկալում է, երբ իշխանությունները քննության սկզբնական փուլում անհրաժեշտ են համարում կասկածյալին պահել բանտում, որպեսզի դժվարացնեն նրա կողմից քննության համար խոչընդոտներ ստեղծելը, հատկապես բարդ քննությունների դեպքում։ Սակայն այդպիսի վտանգը ժամանակի ընթացքում նվազում է այն կապակցությամբ, որ այն կապակցությամբ քննությունը կատարվել է, ցուցմունքներն արձանագրվել են և ստուգումներն իրականացվել են։ Օրինակ, ասել Բեցիևն ընդդեմ Մոլդովայի գործով է։ Այսինքն հստակ է, չէ՞, եթե քննությունը ավարտվեց նախնական, եթե դու վկաներին հարցաքննեցիր, էլ չունես այն անորոշությունը, որ գիտեք ինչ կա, հələ մարդ պետք է հարցաքննեն, դու բոլոր ստուգումները արել ես, բոլոր գործողությունները արել ես, նվազեց։ Կա մեկը, որ դատարանում կարող ասի չի նվազել։ Հիմա եթե նվազել է, այդ նվազման աստիճանի համար մենք ոչ մի բան հաշվի չենք անում։ Մենակ ասենք, որ կարող է տենց քրեական գործ չկա, որով գործողություն անելու անհրաժեշտություն կա, մենք չենք կարող ասել ձևականորեն ասենք, որ խոչընդոտման հավանականություն։ Միշտ կարելի է մի բան ասել։ Պարտադիր, դրա տարբերություն չկա։ Մեղադրյալը, երկրորդ մեղադրյալն էլ ա լինում, մի բան ասում է, մեղադրյալը հրաժարված ա լինում ցուցմունք տալուց, ասում է իր ցուցմունքներով ուղղորդի է։ Մի բան կարելի է ասել, բայց մենք պետք է աստիճանը տեսնենք։ Մեղադրյալ, այսքան օրենք փոխվեց Հայաստանի Հանրապետությունում, այլընտրանքային խափանման միջոցների հարցը բարձրացվեց, նշվել է, որ միայն ծայրահեղ դեպքում պետք է կալանքը կիրառվի, որ բոլոր հնարավոր տարբերակները պետք է դատանը փորձի անի, մինչև կալանքը։ Այ եթե միջոցները հնարավոր չեն կոնկրետ անձի պարագայում, այդ դեպքում միայն կալանք։ Հիմա սենց անկեղծ ինչ որ մեկ իր մտքում մտածում է, որ Մկրտիչ Սրբազանի պարագայում ոչ մի այլընտրանքային խափանման միջոց չի կարող կիրառվի, բացառապես կալանք պետք է կիրառվի, դա կլինի պատիժ, ոչ թե կալանք, որովհետև չկա դրա անհրաժեշտությունն ու հիմքը։ Իսկ այն որ եկել էին ասում էին, որ քննությունը սկզբնական փուլում է, ոնց որ գործընկերս ասեց, եկան դատանին ասցին սկզբնական փուլում է, դատանը որոշման մեջ գրեց սկզբնական փուլում է քննությունը, դեռևս գործողություններ կանելու, դրա համար են կալանքը երկարացնում, գնացին ավարտ հայտնեցին նախաքննության, գործը ուղարկեցին դատարան։ Հիմա այս մասով ինչ որ մեկը պետք է պատասխան տա։ Օրինակ քննիչը, չգիտեմ, իրավասումը պետք է պատասխան տա, գա ասի ես դատարանին ինչի եմ այդպիսի բան ասել։ Իսկ եթե գործողությունները ավարտեցին, ինչի դուք ձեր գործողությունների հետևանքների համար, օրինակ, մեղադրողը կալանքը չվերացրեց։ Միշտ կարելի է դատարաններին հիմքեր ներկայացնել, մի բան ասել, իսկ դատարանն էլ այս դեպքում մենք իմացանք, թե ոնց է քննությունը արել։ Բա մի հատ հարցների կոնկրետ այդ ինչ գործողությունը, մի հատ նրբությունների մեջ մտնել, որ պարզել, թե չէ միայն գրելով ու արձանագրելով, հիմա նույնն է այստեղ կարող լինի, ես չգիտեմ դուք ինչ որոշում կայացնեք, բայց մենք տեսնելով այսօրվա իրականությունը, միշտ վատն ենք մտածում։ Վատն ենք մտածում, որտեղ տեսնում ենք ուղղորդվածություն։ Բացարձակ ձեր անձի նկատի չունեմ, ոչ էլ ձեր նախագահության դատարան, որտեղ առաջին անգամ եմ ձեր մասնակցությամբ, չգիտեմ էլ ընդհանրապես ինչ զգամ եւ ինչ պատկերացնում, բայց մենք տեսնում ենք իրականությունը։ Դրա համար մի փոքր առաջ գնալով, ուզում եմ դրա մասին ասեմ, երբ որ հանկարծ ու հանկարծ կորոշեք, որ դուք էլ հաստատեք, ոնց որ նախորդ դատարանն արել, պետք է այդ մասը գրեք մեջը, թե ինչով է խոչընդոտելու, որ գործողությանը, կոնկրետ ինչ եղանակով, արդյոք այն աստիճանի է բարձր այդ վտանգը կամ ընդհանրապես կա, որ այլընտրանքային խափանամիջոցներ չեն կարող կիրառվել, ինչ է գրելու։ Այդ որ իրավաբանը կարա հիմա որին ինչ գրի, ոչ մի բան չի լինի։ Հետևաբար ես գտնում եմ, որ ընդհանրապես խափանամիջոցի հիմք չկա, էլ չեմ ասում այդ սահմանափակումները, օրինակ, կամ ասենց անորոշ, պետք է սահմանափակվի այլ անձանց հետ շփումները, ինչի։ Օրինակ, դրա հիմնավորումը որն է, որ առաջարկության դատարանը Երևան քաղաքի ասել է նման բան։ Դա շատ բան ասա, քիչ հետո իմ գործընկերը կներկայացնի որոշման հետ կապված իր զարգացումները եղել, փաստարկն ընդհանրապես ինչի կդառնա։ Հետևաբար ես խնդրում եմ, որպեսզի միջնորդությունը մեղադրողը մերժվի և վերացվի կալանքը որպես խափանամիջոց կիրառված։